զորահանդես Հայաստանի Հանրապետության պետական դրոշի, զինված ուժերի մարտական դրոշի և Հայաստանի Հանրապետության բանակի պահապան Աշոտ Երկաթի Սուրբ Խաչի ներքո։ Զգաստ! Ձախից դիմավորելու համար ողջունի՛ր։ Հանրապետության հրապարակ են բերվում Հայաստանի Հանրապետության պետական, զինված ուժերի մարտական դրոշները և Հայաստանի Հանրապետության բանակի պահապան Աշոտ Երկաթի Սուրբ Խաչը։ Դրոշակակիրների խումբը գլխավորում է զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ, մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանի ասպետ, գեներալ-մայոր Արթուր Երոյանը։ Ի դեպ, զորահանդեսին մասնակցող զորախմբերը ներկայանում են մարտական նոր դրոշներով։ Հայաստանի Հանրապետության եռագույնի կարմիր գույնը խորհրդանշում է Հայաստանի ժողովրդի մշտական պայքարը հարատևման, քրիստոնեական հավատքի, Հայաստանի անկախության և ազատության համար։ Կապույտ գույնը խորհրդանշում է Հայաստանի ժողովրդի ապրելու կամքը խաղաղ երկնքի ներքո։ Նարնջագույնը խորհրդանշում է Հայաստանի ժողովրդի արարչական տաղանդը և աշխատասիրությունը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մարտական նոր դրոշը զինվորական պատվի, փառքի և արիության խորհրդանիշն է։ Մարտական դրոշը Հայաստանի Հանրապետության բանակի յուրաքանչյուր զինծառայողի սրբազան պարտքի հիշեցումն է հայրենիքին, Հայաստանի Հանրապետությանն անձնվիրաբար ծառայելու, այն պաշտպանելու, հայրենի հողի յուրաքանչյուր հատվածն անձնվիրաբար պահպանելու մասին։ Հայաստանի Հանրապետության բանակի պահապան Աշոտ Երկաթի Սուրբ Խաչի մեջ զետեղված են Քրիստոսի խաչափայտի սուրբ մասունքները։